Կարո՞ղ եք ինձ օգնել։ Խնդրում եմ։ Ես մոլորվել եմ։ Ինչ եք ցանկանում։ Ինչ է պատահել։ Որտեղ կարող եմ թարգմանիչ գտնել։ Մոտակայքում որտեղ դեղատուն կա։ Կարող եք բժիշկ կանչել, խնդրում եմ։ Ինչ բուժում եք ստանում ներկա պահին։ Հիվանդանոց։ Դեղատուն։ Բժիշկ։ Բժշկական սպասարկում։ Ես կորցրել եմ իմ փաստաթղթերը։ Իմ փաստաթղթերը գողացել են։ Գտնված իրերի բաժին։ Օգնության կետ։ Պահեստային ելք։ Ոստիկանություն։ Փաստաթղթեր։ Փող։ Անձնագիր։ Ուղեբեռ։ Պետք չէ, շնորհակալություն։ Հանգիստ թողեք ինձ։ Հեռացեք։